չիդեմ կոնկրետ տեղյակ չեմ, ես գիտեմ որ քանի ամիս առաջ եկան, ստուգեցին, որ դեպրոց ավարինի եք, ուզեին նորը շինել, իդիկ ատպատա էտ, պետությունի վիճակի չէ դեպրոց շինելու, հա, կոնե վերանորոգում, կոնե այդ վաղ դա սկսեին, ինչև դեպրոցներուն է սկսվիլ, արդեն իրեք ամիս ժամանակ կար, կերնային ահագին բաներ երաձելի, բայց եկել է արդեն սեկտեմբերի 15-ը կելի երկոր հետև, ոչ մի քայլ արված չէ. Որտեղ է չերթաներ եկել վերդի, այստեղ դեպրոց չէ, ինչի դերլի պես դերակեր իրտա, այլի կենիք մարդը քշտարիք ջունիելի թխայնան իրտա դեպրոց, ինչի իրտա ինդեղ, թող եստեղ դեպրոց չերթան. Չէ, գոնե մինչև այդ 5-6 տարեկան երեխան ինչ է։ Մատղաշ տեղան դրոյն աներ տաշտեղ։ Ծանողը հետ է իրտա։ Ծանողը հետ է իրտա, կամ հոնդի մենար պետ է առավոտնա։ Չէ, լավ չէ իրտան է։ Կամ երկուս են դորի վեց է, հետ է կան երբ դետ օգտասին։ Գոնե առաջի դասան նաստեղ դեղությ